We talked about foreign policy, we talked about domestic policy. And as I said last night, my number one priority in the coming 2 months is to Հաջորդ 2 ամիսներին իմ գլխավոր առաջնահերթությունն է դյուրին դարձնել իշխանության փոխանցումը, որպեսզի հաջորդ նախագահը հաջողությունների հասնի։ Ինձ շատ ոգևորեց հաջորդ նախագահ Թրամփի հետաքրքրությունը եւ իմ թիմի հետ աշխատելու պատրաստակամությունը մեր երկրին վերաբերող բազմաթիվ հարցերի շուրջ։ Հավատացած եմ, որ բոլորիս համար կարևոր է անկախ կուսակցական պատկանելությունից եւ քաղաքական նախասիրություններից այժմ միավորվել եւ միասին աշխատել խնդիրները կարգավորելու ուղղությամբ։ Միևնույն ժամանակ Միշելը հնարավորություն է ունեցել հանդիպելու նոր առաջին տիկնոջը եւ մենք հրաշալի զրույց ունեցանք նաեւ նրա հետ։ Մենք ցանկանում ենք համոզված լինել, որ նրանք իրենց լավ կզգան։ Առաջին հերթին ցանկանում եմ տեղյակ պահել ձեզ, պարոն հաջորդ նախագահ, որ մեր կողմից մենք պատրաստ ենք ցուցաբերել անհրաժեշտ աջակցությունը ձեր հաջողության համար, որովհետև ձեր հաջողությունը մեր երկրի հաջողությունն է լինելու։ Այս հանդիպումը նախատեսված էր որպես 10-15 րոպեանոց հանդիպում, քանի որ մենք նախատեսում էինք ընդամենը ծանոթանալ։ Մենք երբեք միմյանց չենք հանդիպել եւ ես շատ մեծ հարգանքով եմ լցված։ Հանդիպումը շարունակվեց 1.5 ժամ եւ եթե հնարավորություն լիներ, ես կցանկանայի, որ այն էլ ավելի երկար լիներ։ Մեզ հաջողվեց բազմաթիվ իրավիճակներ քննարկել։ Ես ակնկալում եմ ապագայում եւս համագործակցել նախագահի հետ, այդ թվում խորհրդատվություն ստանալու առումով։ Նա ներկայացրել է որոշ դժվարություններ, որոշ դրական կողմեր, որոշ հրաշալի ձեռքբերումներ։ Պարոն նախագահ, ձեզ հետ հանդիպելը մեծ պատիվ է, և ես հույս ունեմ ապագա բազմաթիվ հանդիպումների։